ԱՄՆ-ի պետդեպարտամենտի խոսնակ Ջեն Փսակին ներկայացրել է արտաքին գերատեսչության ղեկավար Ջոն Քերրիի հայտարարությունը, որտեղ ասված է, թե արեւելյան Ուկրաինայում հրադադար հաստատելու և ծանր զենքերի հետ քաշելու մասին խոստումը հարգելու հանգամանքը ԱՄՆ-ն գնահատելու է ոչ թե Ռուսաստանի և անջատողականների խոսքերով, այլ գործողություններով։ Փաստ է, որ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը բանակցությունների ժամանակ փորձում էր առնվազն 10 օրով հետաձգել հրադադարի ժամկետները, քանի որ այդ ժամանակը հարկավոր էր երկաթուղային հանգույց համարվող Դեբալցևեն գրավելու համար։ Եվրոպական միության անդամ 26 երկրների ղեկավարներին ներկայացնելով փաստերը, Մինսկի բանակցությունների մասնակիցները չեն տվել հուսադրիչ պատկեր։ Եվրոպական միության առաջնորդները նույնպես լավատեսորեն չեն տրամադրված Մինսկի բանակցությունների ծրագրի նկատմամբ։ Ուկրաինայի նախագահ Պետրո Պորոշենկոն ուրբաթորը նույնպես հանդես է եկել վատատես տրամադրություններով, չեմ ուզում ասել այն, որ որևէ մեկը տարբեր տեսիլքներով և ինձ էլ համարեր պարզունակ մտածողությամբ միանձնավորություն, մենք խաղաղությունից դեռևս շատ հեռու ենք և որևէ մեկը այսօր չպիտի հավատա, որ գործարքի պայմանները խստորեն իրականացվելու են։ Եվ ինչպես վերլուծաբաներից շատերն են ասում, որքան ներքին պայմանները վատթարանան Ռուսաստանում, իշխանության ղեկին մնալու համար Պուտինն այնքան ավելի է կիրառելու ազգայնական իր խաղակարտը։ Իսկ առայժմ անջատողական ուժերը, մինչև հրադադարը կիրակի օրը կմտնի ուժի մեջ, ավելի են ուժ գնացնում մարտերն Ուկրաինայի արևելքում, հեռվից լսվում են Դոնեցկում հրետանային կրակի դղրդյունները, քաղաքի արվարձանների վրա կուտակելով սև ամպեր։ «Մենք այլևս հրադադարի որևէ պայմանագրի չենք հավատում», ասում են ուկրաինացիները, հիշեցնելով, որ մինչև այս պայմանագիրը խախտվել է նման արդեն մի քանի գործարք։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։